Հայաստանի տարիքային առաջնությունում հաջող քննություն են անցնել գյումրեցի լողոշները, որոնք վերադարձել են երկու ոսկե, երկու արծաթե և չորս բրոնզե մեդալներով։ Մրցանակների հանձման արարողությունը կայացավ Գյումրու թիվ 37 դպրոցում։ Մեդալները հասիաթերերին հանձնեց Գյումրու ջրային մարզաձևերի մարզադպրոցի ուսմասվար Օվադես Մելքոնյանը։ Չեմպիոնի կոչման էին արժանացել տարբեր լողավոճերում Սվետլանա Բեկինյանն ու Արծվիկ Ավետիսյանը։ Մասնակցեցին Հայաստանի տարիքային առաջնությանը, այնտեղ գրավեցի առաջին հորիզոնականը, վստահ չէի իմ արդյունքի վրա, քանի որ երկար ժամանակ չէինք ունեցել պարապմունքներ։ Ճիշտ է, մի փոքր անվստահությամբ ես մասնակցեցի այդ մրցումներին, բայց կարողացա գրավել առաջին հորիզոնականը, ապացուցել բոլորին, որ ոչ մի կապ չուներ, որ մեր լողավազանը փակ էր, Գյումրին միշտ եղել է սպորտի քաղաք, կմնա սպորտի քաղաք, պատվով հանդես բերեցի Շիրակի մարզը և կարողացա ապացուցել, որ մենք միշտ պատրաստ ենք մրցումներին։ Գրավել եմ երկրորդ տեղը, չգոյեմ իմ արդյունքներից, քանի որ փորձել էի դառնալ Հայաստանի չեմպիոն, ամեն ինչ կանեմ, որ մյուս մրցումներին գրավեմ առաջին տեղը։ Գյումրու պատվիրակության ղեկավար Հովհաննես Մելքոնյանը նշեց, որ քանի դեռ մարզադպրոցը չի գործելու, ողորտները շաբաթը երեկական ֆիզիկական պատրաստականության բարելավատ վարժություններով զբաղվելու է թիվ 37 կրթօջախում։ 18-19 նոյեմբեր մրցումները մեզ կերգին անգամ ավարտեցին, որ մեր երեխաները գտնվում են լավ մարզավիճակում, ունեցանք երկու հատ չեմպիոն՝ Ավետիսյան Արձևիկ և Մեկինյան Սվետլանա։ Քանի որ լողավազանը կդնում են վերանորոգման մեջ, մեր պարամունքները մենք ֆիզիկական զարգացման պարամունքները տարել ենք 37 դպրոցում, միտեմ ստիգին Ավետիսյան Աստղիկի, ուզում եմ շնորհակալություն հայտնել տնօրինությանը մեզ ընձեռված հնարավորության համար։ Արծվիկի հայրը Արտակ Ավետիսյանը մրցումներին ներկայ էր գտնվել և ներկայացրեց երևանցի մասնագետների կարծիքը գյումրեցի լողորդների մասին։ Երևանում ամեն օր կայուն լողավազանում երկու պարապմունք անցկացնող երեխաները տանում են, ասենք, երկրորդ տեղ, երրորդ տեղ կամ ընդհանրապես մրցանակային տեղ չեն կարողանում։ Գյումրեցիները այս իրավիճակում կարողացան ոսկե մեդալներ բերել, բազմաթիվ այլ մրցանակային տեղեր։ Մրցումների ավարտին այսպես կատակում էին, ասում էին, բա որ դու կանգաս լողանակ, ձեր լողավազանը այս պահին աշխատեր իշկան էիք, էլի, կատակը կատակ, բայց նորից ես ասում եմ շնորհակալություն բոլոր մարզիչներին, ապրեն, որ կարողացան Գյումրու պատիվը մարզական բարձր պահել։ Կարևոր դայն է, որ երեխաներն առաջիկա երկու երեկամիսներին մարզվելու հնարավորություն կստանան և կպատրաստվեն հաջորդ տարվա Հայաստանի լողի տարիքային առաջնությանը։ Սամվել Աղարյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։